Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, պարոն Աղաջանյան, շնորհակալ եմ այս նախագծի համար, որովհետև սա շատ կարևոր նախագիծ է իմ ընկալմամբ ու բազմաթիվ վարորդների հետ շփումներից կարելի է ասել, այս նախագիծը սենց օդում անընդհատ պտտվում էր բոլորի մեջ ու առհասարակ հասարակության մեջ, բոլոր վարորդների շրջանում այս նախագիծը կարելի է ասել բոլորի մտքում կար։ Ամեն անգամ, երբ որ գնում էիր ու տենում էիր, որ ամբողջ փողոցը կանգնել է, մոտ 40 րոպե կանգնում էիր այդ խցանման մեջ, հետո հասնում էիր ու տեսնում էիր ինչ ա տեղի ունեցել, ընդամենը 50,000 դրամի վնասով մի հատ փոքրիկ ավտովթար ու դրա պատճառով 40 րոպե շարունակ մի փողոց կանգնում է։ Չափազանց կարևոր նախագիծ է եւ մեր քաղաքացիներին հորդորում եմ հենց հիմա էլ միանգամից արդեն ներբեռնել այդ հավելվածը, անպայման ունենալ հեռախոսում, իհարկե Աստված տա ոչ մեկին պիտանի չլինի, ոչ մեկը դրա կարիքը չունենա, բայց այնուամենայնիվ քաշեք, պատրաստ եղեք ու այդպես շարունակ, բայց հետաքրքիր կլիներ իմանալ, օրինակ, այս նախագիծը ոնց էր աշխատելու, եթե հայտնի ահաբեկչական խմբի կողմից պլանավորված, օրինակ, այն աստղիկները Դահլիճում լռություն։ Հայտնի ահաբեկչական խմբի կողմից պլանավորված, օրինակ, այն աստղիկները թափվեին գետնին կամ, չգիտեմ, մեքենաների վրա յուղ լցվեր ու վառվեին մեքենաները։ Այդ դեպքում այս նախագիծը ինչ որ բան ունենալու էր, թե չէր ունենալու, տեսականորեն պետք է հասկանալ մի հատ զուտ, էլի։